Ընդհանրապես գլոբալ վեթինգ մեր սահմանադրությունը թույլ չի տալ իրականացնել։ Գլոբալ վեթինգը դա մի երևույթ է, որտեղ ալբանական փորձ կա, որտեղ մեկ օրում բոլոր դատավորները, այսպես ասած, աշխատանքից դուրս են գալիս և նոր ընթացակարգերով ընդունվում են արդեն դատական իշխանության կազմ։ Այս դեպքում սա գործող օրենսդրորեն սահմանված կարգով Արտադրության նախարարությունը իրականացնում է իր լիազորությունները, որոնք են լիազորությունները, ստանում ենք դիմում կամ ինքնուրույն հայտնաբերման հիման վրա, տեսնում ենք հաղթում, վարույթ ենք հարուցում, այնուհետև դատավորին հնարավորություն ենք ընձեռում այդ վարույթի հարուցման շրջանակներում իր տեսակետը հայտնել, լսում ենք իր տեսակետը, եթե տեսնում ենք խախտումը այնքան էական է, որ մենք կարող ենք պատրաստել միջնորդություն, միջնորդությամբ գնում ենք բարձրագույն դատական խորհուրդ, և եթե այլ գործերով շատ իրավական դետալներ կան, որ միգուցե լրագրողական համայնքը կարող է լավ չհասկանալ այդ դետալները, այս գործում շատ հստակ է, դատական օրենսգրքում գրած է, որ դատավորը չի կարող իր կոլեգայի կայացրած վճիռը մեկնաբանել, քննադատել այլ դատավորին և նման բազմաթիվ դրույթներ կան, այստեղ խախտում է տեսել նախարարությունը, այնուհետև բարձրագույն դատական խորհուրդ։